Բարև ձեզ, թվանքի հերթական հաղորդումն է, այժմ ես կներկայացնեմ իմ առաջին զենքը, որ 6 տարեկանից որս եմ անում հորս հետ, և սա առաջի զենքն էլ է, որ ես կրակել եմ առհասարակ, որից որ սկսել արդեն իմ զենքի հանդեպ սերը։ Շատ-շատ մեծ պատմություններ կա այս զենքի հետ կապված, ու զենքը նաև իմ համար որպես հիշատակա, բացի նրանից, որ սա իմ առաջի զենքն է եղել, սա նաև հորս առաջի զենքն է եղել, ու մինչ օրս օգտագործում եմ որսի մեջ, բնականաբար թե լորի, թե կաքավի, թե բադի։ Այս զենքը վերցնելուց լավ տրամադրվում եմ նոր եմ վերցնում։ Պատյանը զենքի նվիրել է ընկերս, իմ շատ մոտիկ, հիմա տեսնենք զենքը կոչվում է TOS 54 թվի հենց արտադրանք է, 12 տրամաչափ, չոկ պոլու չոկով, իրանք ես հին զենքերը կուրոկվի զենքեր են կոչվում, ոնց որ սենց ասված, իրանք խնդիր ունենում միշտ ես կողմից, ու սկսում աստեղից ինքը ճակել և այլն և այլն, դրանից էր եղել, դրա համար ես փոխեցի, ընկուզենի է, զենքը օգտագործվում է միմիային որսի մեջ, եղել է մի անգամ, որ փորձարկել ենք թե քանի 35 մետրանից, քանի կոտորակ կկպնի, այսինքն շեշմաներից կկպնի թիրախին, մի անգամ բենելի հետ ենք փորձել կրակել, մի կոտորակ ավել է կպել, 123 հատ TOS 54-ներ, 122 հատ բենելին։ Այս զենքով հնարավոր անել ամեն տեսակի որս, թրջունից սկսած միջև խոշոր կենդանիներ։ Ուրեմն տարիներ շարունակ հայրս ասում էր բանակից որ եկա, հայրս ասում էր զենքը քաունով արա, զենքը քաունով արա, դե ճիշտ է, ոնց որ յուրաքանչյուր ոսորդ իր տղայի հետ գնալուց, եթե տարիքը չի, անպայման ինքը մեկը պետքա կրակելուց որսի հետ իրար հետ են, հոր հետ լինեն, գոնե։ Նույն ձևի ես էլ էի, մեկը միշտ հորս հետ էի գնում որսի, բայց հետո անցավ տարիներ, հայրս ասում էր, որ քաունով արա, քաունով արա, ես այդքան չէի մտածում ստաժի մասին, ճիշտ ասած։ Հետո մի օր աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում էի, ու մի օր եկա Հայաստան, հայրս ասեց, միջև քաունով չանես զենքը, տուն չգաս, ու տենց հենց այդ մի օրվա մեջ, ոնց որ ասում սունկեքս օդանավականից եկա, սունկաները թողեցի տուն ու գնացի մի անգամից իմ անունը վարեցի այս զենքը, դա 16-17 թիվն էր, ու միջև օրս իմ անունովը, բայց ես իրա հետ եմ ինչ աշկերը զբացվելը։ Ինչքան էլ իմ անունովը թղթով էս զենքը, ինքը իմ հոր զենքն է մեկը, միշտ էլ կմնա։ Այժմ գնանք փորձարկենք TOS 54-ին։ Այժմ կփորձենք 8.5 միլիմետրանոց կարտեջով 36 գրամ խոցել մեր դիմացի մարդաբոյ թիրախին, տեսնենք ինչքանով է ինքը հավաքը կրակում։ Քառասուն մետր։ Գնանք տեսնենք, 41 մետր, 40 մետր, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 10 հատը կպելա, վատ արդյունք չի, այլ շատ սենց անկյունային հիմնականում այսքան մասը, մյուսով էլ կարելի է փորձել, ինչքանով ինքը հավաք կկրակի, փորձենք մյուսով էլ, հիմա մյուսով ենք կրկնում,
մասի չէ, հավաքագրակելու սա։ Գնանք տեսնենք։ Հիմնականում աշխատել է այսքան տեղը, սա նախորդ երկուսն էին, հիմնականում աշխատել է այսքան տեղը։ Ինձ որ սա մոտիկ դիստանցիաների համար է, սա հեռու։ Դի միշտ հիշեք, բոկ ցենտրալ կա, երկուսը տարբեր բաներ են ծառայում, տարբեր հեռավորությունների համար։ Ողջունում եմ հին ոսորներին, կհիշեք ես պատրոնները։ Սա հորիցս մնացած միատել ունեմ ընկերսանվիրը, փամփուշներից է, վրեն բադանը կարած, բայց ինքը իննը համար է, իննը համարը նախատեսված է ավելի մանր թռչունների համար։ Սա միշտ պահում եմ ես փամփուշները, էլի ունեմ։ Անկախ նրանից որսով կզբաղվեք թե չէ, էլի եմ ասում ես զենք ինձի որպես հիշատակա, Աստված չանի ծառայի որպես ինքնապաշտպանության միջոց, բայց ինքը միշտ պատրաստ է, վերանորոգված, բայց շատ լավ արդյունքներ է տալիս։ Զինվեք, միշտ եղեք պատրաստ։